ուղղակի բան վարչապետ, այդ գրեյսի հետ կապված ուզում եմ մի բան ֆիքսենք, որ մի կողմից գրեյս պերիոդը երկարացնելը շատ լավ է վարկառուի համար, բայց մյուս կողմից ինքը բանը շրջանառությունն է դանդաղացնում, այսինքն ինչքան ինքը շուտ մարի, այդքան ուրիշը էլի կարող է օգտվել այս հատ, որտեվ այնուամենայնիվ ռեսուրսները սահմանափակ կլինեն գլոբալ իմաստով, էլի կարծում եմ դրան պետք է ուշադրություն դարձնենք եւ վերջ։ Դե բան վարչապետ, տեսեք, ես կարծում եմ 3 ամսից ավել գրեյս պերիոդ դնելը իմաստ չունի։ Էդ եմ ասում, էդ եմ ասում, 3 ամիսը, 3 ամիսը 12 ամիսա գրված հիմա մեր առաջարկում, պետք է սարքենք 12 ամիսա գրած, այո, այսինքն 12 ամիս վարկի մարումներ չի անում, 13-րդ ամսից սկսած վարկի մարումներ անում, ինչ է 36-րդ, մենք գոնե 6 ամիս սահմանենք, 6 ամիսը լավ համեց։ Բան վարչապետ, բայց եթե ինքը գործունեությունը նոր է սկսում, երբ է հասցնելու պրոդուկտ ունենա, որ դա դարձնի վճարում։ Ինչի է նոր սկսում։ Այս ներողություն, սա ես գյուղի վրա գնացի, ներողություն։ Եկեք 6 ամիս տնենք։ Այլա 6 ամիս տնենք, հետո ընթացքում։ Հետո մոնիտորինգ անենք, 6 ամիս ճիշտ է։ Այդ տարին շատ չի։ Տիվը, բան վարչապետ, իրականում կախված է ճգնաժամի դետ եմ ասում։ Կարող ենք, չենք պլանավորում երկար ճգնաժամ ունենալ։ Բարձունեմ ժամկետը, իսկապես պետք է սահմանափակել, հաշվի առնելով, որ մենք ըստ էության ընթացիկ իրացվելության խնդրին նպաստող գործիք ենք առաջարկում, եւ դա ժամանակավոր բնույթ ունի, ընդհանրապես հետաձգում ենք որոշման կայացումը, թե արդյոք շարունակում այդ նույն գործունեությամբ զբաղվել, թե վերադասավորվում է տնտեսական զարգացումը։ Եկեք 6 ամիս, 6 ամիսը ճիշտ ժամկետը։ Շատ լավ, հաշվի առնելով, որ այդ միջոցները օգնելու են մյուսներին նաև նման վարկավորման հնարավորություն ստանալու հարցում, եկեք 6 ամիս հիմա սահմանենք, պարոն վարչապետ, մենք դեռ գնահատելու հնարավորություն ունենանք ընթացքում։ Այո, շնորհակալ եմ, շատ լավ, շնորհակալ եմ, հարցեր չկան, ներողություն։ Պարոն Խաչատրյանը նշեց, բայց ես կխնդրեմ, որ խմբագրելու հնարավորություն տանք մեր տողը ավելացնելու, էլի որտեղ չկարի սկզբանը գրած։ Մեկ էլ մի ընդունված որոշման մեջ էլ իհարկե արդեն քվեարկել ենք, բայց դեղերի մասով էլ կուզենա է, որ ընդգրկենք միգուցե փոփոխություն առաջ, պարոն Գրիգորյանի զեկուցածի մեջ դեղ արտադրողները պարզապես կապվեցին միանգամից։ Լավ, մերսի։ Առարկություն չկա, չէ՞, սնունդի մասին հետ նաև սնունդի եւ դեղերի ներկրման բնակավարում, այո։ Համեցեք, պարոն Տոնա։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, նաև այդ ինչ ժամանակ ենք սահմանում, որ ես մի հատ մեր outsourcing-ի հետ կապված կազմակերպությունների հետ էլ քննարկենք, որովհետև սննդի ապահովման ինչի փոքր մի փոքր իրանք առաջի երեքի վերաբերյալ է խոսքը, չէ՞, գնում իմ առաջին մադրմաժ... գործիքից կարող են իրանք օգտվել, առաջի գործիքից, անգամ դուք ասեցիք ժամկետ է, չէ՞, սահմանում խմբագրման, ինչ ժամանակա, որ մենք հիմա ակտիվացնենք, պատասխանեն մեզ, արագ պատասխանեն այդ կազմակերպությունները, գործիքա կազմակերպ, բայց առաջին նախատեսված է, իրանք կարող են օգտվել սահմանափակում, փոքր են թվերը, պարոն վարչապետ, ինչ փոքր են թվերը, թվերը փոքր են, թվերը հլա որ այդքան պետք է պահենք, մենք այդ կազմակերպությունների գործունեությունը այլ միջոցներով ապա իրանք աշխատում են, իրանք շուկան ունեն, պետք է վճարվեն եւ աշխատեն, իրանք խնդիր չունեն, համեցեք։ Ես ներողություն եմ խնդրում, պարոն Տոնյան, բայց այդ կազմակերպությունները հավանաբար ամենից քիչ մտահոգության կարիք պետք ունենան, որովհետեւ ըստ էության իրանք գնորդը երաշխավորված է տվյալ դեպքում, այսինքն մենք միանշանակ նախատեսում ենք, որ պետք է վճարումները այդ ուղությամբ իրականացնենք, հետևաբար իրանք մյուսների հետ համատաս նույնիսկ հնարավոր ավելի բարենպաստ վիճակում լինեն, այնպես որ դեյուրը, այո, այդպես է, հիմա մենք աշխատենք, որ դեֆակտո էլ այդպես լինի, աշխատում ենք, այս ընթացքում վերջին մի շաբաթվա 10 օրվա մեջ 2 հանդիպում ենք արել, ահագին հարցեր կան ճշգրտելու, այո, իրանց պայմանավորվել ենք արդեն, որ իրանց կանխավճարների եւ այլի հարցը կլուծվի, որպեսզի պրոբլեմներ չառաջանան։ Պարոն վարչապետ, խոսքը գնում է այն կազմակերպությունների, տեղական արտադրողների, որոնց հետ իրանք աշխատում են, իրենց մասին չի խոսքը, մենակ գյուղատնտեսության ոլորտի այն կազմակերպությունների, որոնց իրանց շարունակականությունը ապահովի արտադրության, նշաձողերը հերիքում են, պարոն Տոնյան, այդ կազմակերպությունների համար։
Համենեն դեպս եթե արտադրությունը ունենք, չէ, գյուղատնտեսությունը ունենք, արտադրությունը ունենք։ Պարոն վարչապետ, մենք պայմանավորվել ենք, որ ինչ առաջարկ կա, եւ մենք կարծենք, որ մեր ունեցած գործիքակազմը այդ հարցերին լուծում չի տալիս, կարող ենք առանձին քննարկել եւ ձեզ ներկայացնել հանձնաժողովին ներկայացնել։ Այո, ել չեմ ասում, կարող ենք, եթե այսօր չհասնենք, կարող ենք մյուս շաբաթ լրացնենք, երբ որ անհրաժեշտ լինի կառավարության որոշումը, նիստ կանենք կամ կլրացնենք, դա մեզ հասանելի խնդիրը։ Շատ լավ, խնդրեմ պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, իսկ միջև 24 միլիոն շրջան առություն իրենք հարկ չեն վճարում, բայց բազմաթիվ այդ փոքրները կան, որ աշխատավարձի եւ այլ հարց։ 19-ին վճարել են իրենք, 19-ն է դրա չափ, հա, 24-ից ավելի։ Մենք ասում ենք 24-ից 500 միլիոն շրջան առություն ունեցողներին այս գործիքը, որը բավական լավ գործիք է ու հեշտ աշխատելու, բայց եթե շրջանառությունը 24-ից ցածր են եղել, այդ գերփոքրները կընկնեն, որոնք որ մի քանի աշխատող ունեն, հիմա փակվել են կամ իրանց հետ կապված մենք որևէ գործիք ներառում ենք, թե չէ հարկերից ազատել ենք, բայց խոսքը այդ աշխատավարձ կողմնա։ Պարոն Գրիգորյան, մենք այս սկզբունքով ենք աշխատում, էլի այս խմբում, ասում ենք այսպես մենք չենք կարող մի որոշման մեջ բոլոր հարցերը լուծել։ Եկեք այս սեգմենտի հարցը լուծենք, գնանք առաջ։ Մենք շարունակում ենք ամենօրյա ռեժիմով աշխատել եւ բոլոր սեգմենտներին հերթով անդրադարձ կունենանք։ Այդ սեգմենտի հետ կապված հիմա մի քանի առաջարկներ ունենք։ Մենք հիմա այդ սեգմենտի հետ կապված կողմնորոշվելու մի խնդիր ունենք։ Մեր աջակցության տրամաբանությունը պետք է լինի տնտեսական թե սոցիալական։ Հիմա երբ որ այս հույս ունեմ այսօր վաղը ամենաուշը կողմնորոշվենք եւ որոշումը կկայացնենք։ Ընդ որում այս ռեժիմով եթե մենք պատրաստի բաներ ունենանք, պատրաստի արդեն ունենանք, կարող ենք չսպասել հերթական նիստին, հերակայով ընդունել, որովհետեւ այդ ֆորմատում տնտեսական բլոկն է աշխատում ըստ էության, ոչ ամբողջությամբ, բայց հիմնականում։ Շատ լավ, այլ հարցեր կան։ Չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։